я там валялся. Врач резал вдоль и поперек. Он мне сказал, держись, браток. Он мне сказал, держись, браток. И я держался. Анах, престе погнах, антире проблемчика, катак, ангел, думена гельки. Анах, ама ханум, как ты, чи дозум? Анах, престе, чем тебе гум, думец, тех че бери? Ха, бери, бать, со часи врем поцелявек. Бери, ченке, китаса. Прощаю, ее, конечно, я простил. Того, что раньше с нею был, того, что раньше с нею был, не извиняю. Ее, конечно, я просил, того, что раньше с нею был, того, что раньше с нею был, я повстречаю. Цап! Цап, Новин, Джан! Zaka zis ce ești tare bara. Ora pres că nu gândeți verișet. Noriți gă. Ei ce ara vor pe tei verișet în im ahpres ter. Inci mana. Să șe la gor. Noi îmi putem mi ban asenk. No. Կարողենք ասել նրանց այստեղից դուրս շպրտեն. Կարիքը չկա, ամեն ինչ նորմալ է, իմ համակուրսացիներն են։ Որոնք քեզանից վարված են, չէ՞։ Ասում եմ, ամեն ինչ նորմալ է, ինչի պետք է ինձ վարված լինեն, հարուստ տղեկ եմ, ոչ պրոբլեմ ունեմ, ոչ մի բան։ Նոյ, բայց նրանք չեն կարող քեզ հետ համեմատվել։ Ես հիմա անվտանգության աշխատակիցներին կկանչեմ։ Դու ավելի վառ մեզ մենակ թող, որտեղ անվտանգության աշխատողների կարիքը հաստատ չկա։ Դու համոզված ես, որ ոչ ոքի կարիք չկա։ Համոզված եմ։ Լավ։ Արդյոք մեր գորուր գնաց։ Երևի գնաց մեր նոյկին առանձին զակազանի գա։ Արա հորը սլև, դեզ նոյից մեկ ես գորից բան եմ ճոգում։ Մի, էլին մորաց հարա։ Եթե ասում ես նոյ և գոր, իրանց մեջտեղում պետք է դնես նաև Էլեն։ Էլեն։ Տղեկի պահով պետ չի նեղվել, իրանք նա քիչ խմած են, անհասկանալ խոսում են։ Դե ըստիս իրանց մոտ չխմած ժամանակ շատ բան չի փոխվում։ Եթե դրա համար ասեք, կարող ես գնալ նորմալ ամեն ինչ։ Ուզում ես դուրս միալի միջև մենք գնանք։ Չէ, ապեր, ես չեմ վախենում, հետ դուք եք վազելով եկել ստեղ, հավանաբար նրա համար ինչ-որ հիմա անում եք, ես պրոբլեմ չունեմ։ Դե ուրախ եմ, որ չես նեղվել։ Դե ես իմ աշխատանքն է, ինչ ասեմ, ես պարտավոր եմ ցանկացած ներկա գտնվողին հարգել, իհարկե մենակ ես պատերի ներսում։ Տղեկին փոխանցի, որ իրանց պատվերը չընդունվեց։ Այդ անճաշակ երկերը ես չգիտեմ, կաշխատեմ մյուս անգամ ավելի ծանոթ լինել։ Դուրս ենք գալիս։ Ես էլ զակազ ունեմ։ Ապե ձեր ուզած երկերը չի լինելու։ Ո՞վ ասեց։ Հենց ինքը Նոյը։ Նոյը։ Մեր նոյը։ Ես ինչ եղել, որ ես կան շտապ կանչեցիր։ Դա որով պարզը։ Ֆելիքսն է բողոքել, հա՞։ Ֆելիքսը ոչ բողոք չի արել, իրականությունն է պատմել։ Իսկ ինչի ես ինձ վրա բարկացած, որ։ Որովհետև քեզ իսկական եսասերի պես ես պահել, ստիպել ես երեխում, որ հրաժարվի իր բաժնե տոմսերից։ Ինչ է նշանակում ստիպել։ Ենելու Ֆելիքսի, ասել եմ, որ իր հասանելիք բաժնե տոմսերով պետք է հոր պարտ կպակի։ Բայց Ալբերտ, ըստ քեզ դա հոր եղբոր առարկ է։ Իսկ ինչ կարող էր հոր եղբայրը անել, որ չարեց։ Պապ միջև մաճը կրում են Մելիքի թողած պարտքերի դիմաց։
Պատահանելու բաներ, հմ? Պատահանելու բաներ, որ նա արեց։ Չգիտեմ, Ալբերտ, բայց դու այդ հարցը պետք է լուծես, բայց ոչ Ֆելիքսի մագնիտոպսերի հաշվին։ Միևնույն, իսկ ո՞ւմ հաշվին, հմ? Եթե ոչ Ֆելիքսի, ապա ո՞ւմ, որդուս, հա? Ամենայն դեպս գորի ունեցածը դրանով չի սահմանափակվում, նրա մեջքին դու ես կանգնած, իսկ Ֆելիքսը միանգամայն ձեռնունայն կմնա։ Չեղավ, պապ, չեղավ, դու հանարդարացի ես իմ ու իմ ընտանիքի հանդեպ, տարբերություն ես դրում թորներիդ միջև։ Ալբերտ, ես հիմա այդ թեմայով չեմ խորանում, հատկապես որ դա այդպես չի։ Բայց լավ իմացիր, եւ հստակ իմացիր, եթե անգամ Ֆելիքսը քեզ ընտարած գա, ես թույլ չեմ տա, թույլ չեմ տա, որ նա իր բաժնետոմսերով պարտքերի դիմաց մարի։ Իսկ ինչ պիտի անեմ, հմ, ինչպես պիտի փակեմ, ինձ եղակի քարակի անգամ դժվարություն պատճառելով, հա, առայժմ տարբերակ չեմ կարող հուշել։ Չէ, չեղավ, պապ, դու անարդարացի ես իմ ու իմ ընտանիքի հանդեպ։ Իսկ դու դաժան չէիր գտնվել Ֆելիքսի հետ քո առաջարկով։ Դաժան, ես հավանաբար գնամ, ինչ ասելու էիր ասեցիր։ Պետք է թույլ տայի, որ այս խոսակցությունը քեզ հետ ունենայի։ Մամ, Սյուզիի հետ խոսել ես։ Այդքան երջանիկ ես Սյուզիին վաղուց չէի պատկերացնում։ Հա, իրոք շատ ուրախ Աստյոպի համար։ Հիմա Աստյոպը քայլելու է։ Բինա արդեն քայլում է։ Ու ասեմ, որ արդեն Գորենք գնացել են նշելու։ Ուղղակի չհասկացա ինչի առանց մեզ։ Իսկ Մարիանան ինձ ասաց, որ Սարգիսը պատրաստում է մի մեծ արարողություն այդ կապակցությամբ։ Վայ մամ, բայց թող մի քիչ շուտ կազմակերպի, քանի դեռ փորս այդքան էլ նկատելի չի։ Իսկ ինչ նեղվում ես, Մերի։ Չէ, իհարկե կատակ եմ անում, մամ ջան, գիտես ինձ համար դա մեծ ուրախություն է։ Մերի, գիտես ինչ եմ նկատել, Սյուզիի փորը ինչ-որ չի մեծանում։ Հիմա երբ է Սյուզին փոքրիկին ունենալու։ Ավելի շուտ, քան ես, Բինուլ։ Բայց երկուսը դեք թամբալեք, ոչինչ չեք անում, ոչ մի գնումներ չեք անում, ոչ ձեզ համար, ոչ երեխեքի։ Մամ, միասին անպայման կգնանք։ Թորներիս համար գնումներ անելը ինձ համար մեծագույն հաճույք կլինի։ Ինձ էլ կտանեք, չէ՞։ Անպայման, Բինուլ։ Հիմա նաև պիտի նոր տան աշխատող վարձենք, որ երեխաները ծնվեն, մենք մենակ չենք հասցնի։ Մամ, դու գիտես, որ տիկին Անահիտի աղջիկը Գորի կուրսեցին է։ Բինա, իսկ ինչի հանկարծ հիշեցիր նրանց մասին։ Լավ կլիներ, որ տիկին Անահիտը նորից մեր տանը աշխատեր, որ եսերը գնացել էին նույն տեսնելու, ինքը Էլենի հետ էր։ Տիկին Անահիտի աղջկա ու ինքին շատ դուր եկավ։ Դու ինչ գործ ունես այդ Նոյի հետ, կամ այդ անլվան ինչի է քեզ դուր եկե, Բինա։ Մերի, Բինայի ասածը քննարկման առիթ մի դարձրու։ Մամ, ինչ վատ բան ասեցի, որ… Ոչ մի վատ բան։ Իսկ հիմա լավ կանես, որ բարձրանաս վերև և դասեր է տանես։ Դա Բինա։ Դարի, իսկ ես պաչի կանեմ, գնա համուսը։ Մամ, դու ինչի ես թույլ տալիս, որ Բինան այդ հիմար տղայի հետ հանդիպի, որ նա իր անլվայի հետ ծանոթացնի։ Մերի, կան թեմաներ, որոնք քեզ չեն վերաբերում։ Հուսամ տիկին Անահիտին նորից չես բերի ես տուն։ Բնականաբար ոչ։ Մամ, մամ, հլարիտես ով ա քեզ ըկել հյուր, իրա ոտքով։
Բաս օկաշ մայրի կարի տես, պես է տուշկի է եկել։ Ստյուպա ջան, ես շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ, շատ, շատ։ Գիտեմ Զոկանջ մայրիկ, դու չուրախ եմ ես, ով պտի ուրախ եմ։ Ստյուպ ջան, շնորհավորում եմ, ես գիտեի, որ դու միար ոտքի ես կանգնելու, ուղակի Սյուզի սևորերը սկսվեցին։ Մերի։ Բարի օր ձեզ։ Ձյա-ձյա, բո։ Տարօրինակ բան չնկատեցիր։ Հաստո։ Ներիր։ Ու ես այնքան ծանրաբեր նվածա, որ չնկատեցի։ Հը։ Դե ուժեղ տղա է, չէ՞։ Հրա ու զորով չի։ Բայց պետը դիերպես գցելու։ Բրիշկի ասելով մոտակա ժամանակները։ Պապ, բանա եղել։ Եդը կխուսենք։ Զոնչկը հածդիր, պտի նշենք։ Ներավ, ինձ կներեք սեղան շուրջ կարում դիպենք։ Հոր, ձյաձյապուն անտրամադիր էրա ոնց որ։ Ես եմ երևի գործեր ետ կապված ենի։ Ստյոպ ջան, ուշադրություն մի դարձրու, ես տանը ամեն օր ինչ-որ մեկ անդրամադիր է լինում։ Լավ, դուք հանվեք, մերի, գնանք օգնիրին սեղանը դնենք։ Ես հասկանում եմ, որ արդեն այցելության համար շատ ուշ է, բայց ինձ էլ հասկացեք, իմ հարազատն է, այստեղ ես չեմ կարող գնալ, ես նոր եմ դրա մասին իմացել, ուղղակի խնդրում եմ, 5 րոպե թողեք ներս մտնեմ ու կգնամ, աղաչում եմ։ Աղջիկ ջան, հենց հասկացեք, ինձ վրա խոսակցություն եք բերում։ Խոստանում եմ, ինձ ոչ ոք չի նկատի, մենակ թե համոզվեմ, որ հարազատս լավ է ու վերջ, կգնամ, 5 րոպե, ընդամենը 5 րոպե աղաչում եմ։ Լավ, ուսանք, որ խոսքի թե կրնես, աղջիկ ջան։ Ես նրան կհամոզեմ մոռանալ մանկատան ճամփան, իսկ թե ոնց, այդ էլ գիտեմ։ Չաղում, որ քնում է, հարսանիք էլ հանես չի արթնանա, մնաց մարիցային արթնացնեմ ու մտածածս տեղ հասցնեմ։ Ինչ ես անում ստեղ։ Կամոնց աղջիկ ջան, քնած մարդ կա։ Մոռացել ես ոնց էի գիշերները քեզ միշտ վախացնում։ Լսի, ինչ ես ուզում ինձանից, ինչ ուզում էիր ասեցիր, միսյատ կատարեցիր, ես ընկա հիվանդանոց, հիմա ինչ ես ուզում։ Ոչ մի բան, հանգստացի, եկել եմ քեզ տեսնեմ, սիրտս ցավում է։ Սուտ է, սուտ, գնա ստեղից, զզվում եմ քեզանից։ Մա դետ աղպար կղտ պակի, հա, պակի ու ինձ լսի, համել մի քիչ մոտի կարը չեմ ուզում չաղոյին խանգարեմ, խեղջ էինք հանակ ես խնամելու, որ վերջ ստիպված լինենք ացականը պոխենք։ Ինչ ես ուզում այի հրեշ։ Ես ուզում եմ, որ դու ամուսնանաս հետ քո սևոյի հետ, մանկատան ճամփեն մոռանաս։ Էդ ինչի, իմ համար անհանգստանում ես։ Հա, անջատված, անհանգստանում եմ։ Սևոյց լավին դու հաստատ չես գտնի, գնա այդ ամուսնացի, քանի ուշ չի ու քանի էս բարի աղջիկը քո կենսագրության մանրամասները չի պատմել։ Լսի, դու տենց բան չես անի։ Ինչ ես ուզում անդադ կյանքս թունավորել, առանձնել նենց ես արել, որ ապրելու ցանկություն չունեմ, իսկ ես ու Սևակը միասին չենք։ Ոնց
ինիմ ասածներից հետո թքեց հակովը։ Ինստենց էլ գիտեի, դրան մենակ է դեր պետք։ Լսի այն լեկտի, դու քո փչացած մտքերը քեզ պահի, քո ոչ մի ասածն էլ չի եղել, Սևակն ինձ սիրում ա, ուղղակի նրա հայրը, չթողեց, որ մենք միասին լինենք։ Յա, պաստորեն պապան, այ քեզ բան, գիտես չէի մտածել, չնայած խելքին մտա, վերջապես տուն պետք ա հարս տանի, մանկատնից հարս չի տանելու, էն էլ իրանց տուն։ Հայ, դրա համար եմ ասում, դու մանկատանից դուրս արի։ Արի գիտես ինչ անենք, ես քեզ կօգնեմ, փող կտամ, մենք քեզ համար տուն կվարձենք ու աշխատանք կփնտրենք։ Կստացվի, որ դու ինքնուրույն աղջիկ ես, այդ ժամանակ հաստատ Սևոյի պապան ոչ մի բան չի կարողանա քեզ ասի։ Լսի, ինչ ես ուզում ինձանից, ինչի չես ուզում, որ ես մանկատուն վերադառնամ, ես ընդեղին շատ լավ եմ զգում, Սևակի թեման փակված ա, նենց որ քո բարի կերպարը վերցրու ու դուրս գնա ստեղից, չեմ ուզում քեզ տեսնել։ Նայ, հա, հետո չասես չզգուշացրի։ Գնա ստեղից։ Գնում եմ արդեն, տես, բայց փոշմանելու ես։ Շատ խորացա, իմ այս անջատվածը կմտածի, թե ինչ էի այդքան ուզում, որ ինքը մանկատնից դուրս գա, ախր իմ ինչ գործ, ոչ իմ հացինա, ոչ իմ ջրին, արդեն կշվում եմ, չեմ հասկանում, թե ինչ եմ անում, խաղն իմ դեմ եմ տանում, հիմա ինչ անեմ, լավ, խելոք աղջիկը նման գնամ տուն, քանի որ ինքնա պաշտպանվելու ամենալավ միջոցը հարձակումն է, ես էլ հարձակում կգործեմ պապաշայիս վրա, ասելով, որ հա, համաձայն եմ, ես կգնամ այդ անտեր անալիզները տալու, բայց այդ անալիզներից հետո դուք իմ դեմքը չեք տեսնի անկախ ամեն ինչից, իմ ինքնասիրությունը ոտնահարված ա։ Հա, լավ, լավ էլ ստացվեց։ Պապի, մա ինչ, կարող այդ բաժնե տոմսերի համար պապի հենց այդ թշնամանանք։ Հրա, ես ոնց կարող որս դեմ դուրս կա։ Սավակի եմ իրավիճակն է, որ ես պարտավոր եմ սարը դատել։ Դուրս գալ ընտանեկան իրավիճակներից և լրջորեն զբաղվել գործով, հատկապես ֆինանսներով։ Այն, որը մեզ հիմա անհրաժեշտ։ Իսկ եթե ես մեր բաժնի տոմսերը տամ, կզրկվեմ ամենակարևորից, խոսքի ու գործելու իրավունքից, անգամ դուք այդ անուղեղ վիճակով պետք է հասկանաս, որ դա շատ ոտ։ Ավելի վատ չի լինում։ Այդ դեպքում ես այլևս այդ ընկերությունում ոչ մի իրավունք չեմ ունենա։ Եվ կօգտվեմ միայն ինձ հասանելի մանր մի քանի կոպեկներից։ Լսի, պապ, դու էլ դիր մենակ իմ փայ վաճառել, Ֆելոյնը ձեռք մի տուր։ Բայց ինչի քանը, բայց ինչի Ֆելոյնը, պապ։ Որովհետև այդ ամենի մեղավորը իր հերն ա։ Նրա հերը, պապ, քո ախպերն ա, իմ էլ հոր ախպերը, նշանակում ա հեչ պարտադիր չի Ֆելոյնը վաճառել։ Պապին ճիշտ էր ասում, նա Ֆելոյի մեջքը կոտրված ա, պետք չի իր այդ տենց վարվել։ Պապ, ես համաձայն եմ, իմը վաճառում ենք։ Հաստատ։ Լ
ինչ ես մտածում։ Ամբողջ կյանքը սենց անակ ես ապրելու, հա։ Դուրի մտնես գործի մեջ, պիտի մտածես ոնց աշխատես։ Թացն ու չորը տարբերես իրարից։ Դղթեր են էլ, գնաս ու դրանց տակ սորաբություն դգնես ու վերջ, հեշտ ու հանգիստ։ Բայց այդ թղթերի հետ հույսեր են կապվել, դրանց տակ ապագայ է եղել։ Գոր, դեր շուտով հայրս դառնալու, պետք է ընտանիքի պատասխանատվություն ունենաս, ինչպես և ես։ Շուտով աղջիկ կամ տղա կունենաս, պետք անես այնպես, որ դրանք էլ անհոգ ապրեն, ինչպես դու ես ապրում, որ դրանք ես քաղաքում հարց չունենա, խնդիր չունեն։ Ինչ արել, ու անում եմ, անում բոլորի եմ անում։ Ամեն ինչ իրա տեղական կնի, պապ, ես էլ եմ ուզում արդեն աշխատել, դու մենակ ասա ինչ անեմ, ուժերս կփորձեմ։ Զանգեմ նույն, տեսնե ոնց անցավ առաջին աշխատանքային օրը։ Դեպս հանգստացնող հաբերը ես միջև էր չէի խմել, շունչս կտրվումա, ժորիկը հիմա աստեղ լիներ, վազելով կգնար կբերեր դեղերը, է բալ էստեղը դվոնցա երևում, լավ, քանի էլ են լողանումա, գնամ շուտ գամ, ես քանի օրը շունչս կտրվումա, աչկիս չհետևեցի ինձ, նշանակված դեղերը բոլորը չխմեցի, այ հիմա էլ խնդրեմ, էլի վատ եմ ինձ զգում։ Ասում դրա մար չես քնել։ Թե քեզ, թե նույն, նա էլ չի վերադարձան դար։ Ես տենց էլ մտածում էի, լավ ինչև եմ, այկել եմ, որ ասեմ ես
Կտամ քո այդ DNA-թեի անալիզները։ Ես խնդիր չունեմ։ Ուղղակի իմ ինքնասիրությունն է վիրավորված։ Իմ անձը։ Ես քեզ կյանքում չեմ ների, պապ ջան։ Ես կտամ այդ անալիզները ու կհեռանամ քո կյանքից, ինչ պատասխանել որ լինի։ Դու ինձ խելագարության քաստնես։ Իսկ ինչ էիր սպասում, պապ։ Նոյե պնդում է, որ ինձ ես կարգավիճակներ պետք, դրա համար ես եկա ձեր տուն։ Իսկ հիմա ամեն ինչում ինձ մեղադրում է, որ ես քո փողերն եմ ծախսում, ամեն անգամ երեսով է տալիս, որ ես մանկատան երեխա եմ, ու երևի ես կյանքից օգտվելու իրավունք չունեմ, չէ։ Լավ, լավ, հանդարտվի Արինաստի, քեզ ոչ ոք չի ստիպում, որ դու այդ DNA-թեի անալիզները հանձնես։ Պարզապես մտածում էի, որ… Մտածում էիր, որ ես ձեզ խաբում եմ։ Իսկ ես տունը ինձ համար ընդամենը տանիք է, իսկ դուք չեղած ընտանիք, հա։ Չէ, պապ ջան, այդ մենակ ձեզ համար է տենց, իսկ դուք ինձ համար շատ թանկ եք։ Լավ, պայմանավորվեցինք, իսկ երբ պիտի գնանք անալիզները հանձնելու, դու ինձ կասես, որ իմանամ, լավ։ Ես նույն ուրա է, ինչ եղավ, պիտի որ արդեն եկած լիներ։ Հասկացա ինչի սենց կտրկ վատացա, լավ, գոնե միջև տուն հասնեմ։ Մրսում ես։ Հասա, որ լավ ծուրպ է։ Ես է միատ տաքսի վերցնում կեզ ուղեք ձեն տուն։ Չէ, արի մի քիչ քայլենք, հենց մրսեմ, կասեմ տաքսի կվերցնենք, հա։ Լավ, բայց դες հանկարծ ամաչել չլինի, եթե դու մրսեցիր, վաղը ինձ են մեղադրելու, որ դու աշխատանքի չես գնացել։ Քեզ ոչ ոք չի մեղադրի, ես էլ չեմ մրսի, որովհետև չեն իմանա, որ մենք միասին ենք եղել։ Նոյ, ինչի են քո ու քո կուրսեցիների միջև լարված հարաբերություններ։ Արի, այդ թեմային չհանդարնանք, լավ։ Ախ, կներես։ Չէ, ներելու կարիքը չկա, ուղղակի այդ թեման ինձ տարա չէ այդքան բան։ Այսով այսում է տեսի անդրան։ Քո գործը չի։ Ոնց իմ գործը չի։ Միրապես ինչ հաշիվա։ Արիստելա։ Արա հոգ բլարես, ոնց ես քեզ պահում։ Դու ո՞վ ես, որ ինձ ասես ես ինձ ո՞նց պահեմ։ Արա սխալ մարդ ես ընդ այդ տոնով խոսալու համար։ Դու դես ես չես ասե ո՞վ եմ ես, չես ասե որ ընկերդ եմ։ Դու իմ նախկին ընկերդ ես, գլուխդ մտցրու նախկին։ Լսեցի, դերում գնաս դու։ Դու ո՞վ ես ասալա, որ ինձ ասես ես գնամ թե մնամ։ Արա ես ո՞վ եմ, արի ասեմ ո՞վ եմ, արա։ Արի, ակնհայտ է։ Լս պատի տենամ սրա ուզած ինչա։ Ախ ի՞նչ ես մեջ ընկնում, վախում ես ես երկրպագույտ համար։ Բախում ես սպանեմ։ Հարամ սպասի մի վարկյան, հլտելամ ինչ ասեր ուզածը։ Ինչ չէ, ում, եկել եմ ընկերուս հետևից, իսկ դու լրիվ ավելորդ ես դե։ Ես եմ ավելորդ։ Ավելորդ ես։ Դե եթե ավելորդ եմ, հլտելամ ո՞նց ես ասապել ուզած։ Չէ ուզում ձեր բարձասնել վրա, բայց որ ցանկություն ես հայտնում մեծ սիրով։ Եթե դու էլի շարունակ ես, ես հենց հիմա կզանգարեմ ոստիկանությանը, դու մոռանում ես, որ ոստիկանության հետ խնդիրներ ես ունեցել։ Ցուրտ եղերիս ես կպնում, հա։ Գնա, գնա, յարի թե գնա, բայց իմացեք, գիմեց ձեր հարցերը դեռ լուծված չի։ Կներես։ Լավ, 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 հանգստացի, հանգստացի, գնաց, գնաց, ամեն ինչ նորմալ։ Արի մենք էլ գնանք, քեզ ուղեկ ցնտում, ճանապարհին կպատմես, ես ինչ հաշիվ։
Գրամ։ Շտապօգնություն կանչեն ձեր համար։ Երեմա պետք է օգնեք, բարձրացնեք ձեզ։ Այն չանեք, չկան չենք շտապոգնություն, դուք շատ լատեք, ձեր վիճակը ծանր այլ։ Չէ, արդեն լավ եմ։ Լավ եք։ Հա, հարկավոր չի։ Շուտով փորս կմեծանա, կարողա գորս ինձնից նորից հեռվանա, կարող է իր աչքին տգեղանամ։ Չէ, Գորիս աչքին ես ավելի կգեղեց կանամ։ Հղի կնոջից գեղեցիկ բան չկա աշխարհիս երեսին։ Պատրաստվում ես քնել։ Միայն քեզ հետ կյանքս։ Ո՞նց ես քեզ զգում։ Շատ լավ, լավ եմ կյանքս։ Ու շատ ուրախ կլինեմ, որ մինչև հղիությանս ավարտը այսքան լավ զգամ ինձ։ Այսօր մամայի հետ խոսեցինք ու հասկացանք, որ արդեն ժամանակն է երեխու համար իրեր գնել, սենյակը պիտի պատրաստենք ու մենք ոչինչ չենք արել դեռ։ Գրասենք, մենի գրասենք, ինչ ես տենց շտապում։ Գորբա, ձեր քեֆը ո՞նց անցավ։ Ինչ քեֆ մեր։ Տղաները ո՞ր էին գնացել։ Այդ քեֆ չէր, ուղղակի գնացել էինք տղեկով, տենց միտեղ նստել էինք։ Բա մեզ ինչի՞ չտարակ որ։ Որովհետև տենց էր պետք մերի։ Հիմա ինչ ամեն անգամ ինչ-որ տեղ գնալուց ձեզանից պետք է թույլատվություն հարցնենք, հա։ Չէ, բայց ինչի՞ ես բորբոքվում, Գոր։ Ուղղակի ես ու Սյուսկաները էինք շատ ուրախացել Սոպիկի ապաքինման համար ու մեզ էլ շատ հաճելի կլիներ, եթե… Էլ ոչ մի եթե մերի։ Չենք տարել, ասում եմ, ուրեմն տենց էր պետք, իսկ եթե ուզում ես ուրախանաս, ձյաձսակոն մեծ խնջույք է կազմակերպել Սյոպիկի ապաքինման համար։ Անհամբեր կսպասեմ։ Գոր, իսկ ես քանի օրը դու Բինայի հետ խոսել ես։ Այսինքն, չի հիմար հարց ես տալիս մերի, ես Բինայի հետ միշտ էլ խոսում եմ, ամեն օր։ Հա, ճիշտ է, հիմար հարց տվեցի, բանի տեղ մի դիր։ Չէ, բայց լադմատը սա ինչ ես այդ հարցը տալիս, ինչից ելնելով տվեցիր։ Չէ, դե Գոր, գիտես հղիությունն իրեն անում է, ես փոխանակ մտածեմ հետո հարցեր տամ, մինչդեռ հակառակն եմ անում։ Մերի հարցս ամեն կերպ ծրում ես։ Չէ Գոր, ծրելու բան չկա, ուղղակի ես քանի օրը Բինորը անտրամադիր էր, ինձ թվաց միգուցե խոսել եք իրար հետ ու ինչ-որ բան ես հասկացել։ Չեմ խոսացել, ու ինքը քո աչքին ամենակ անտրամադիր էր երևում։ Երևի։ Չես ուզում պարկես։ Ասեցի միայն քեզ հետ։ Շնորհակալություն։ Այստեղից ես արդեն ինքս կգնամ։ Չթողեցի կախար շտապօգնություն կանչեմ, կոնե թույլ տվեց ինձ ուղեկցի մինչև տուն։ Ախր ձեզ նեղություն եմ տալիս։ Ի՞նչ նեղություն, այ քո ջան, ուտե նեղության բան չկա։ Մամ, մամ, ուր էի, ինչ աղել, ինչ ես տանից դուրս եկել, ո՞վ է Սկինը։ Էլեն, դու ինչ ես դուրս եկել։ Ձեր մարը վատացել էր, աղջիկ ջան, փողոցում ընկել էր, օգնություն ցուցաբերել։ Մամ, ախր այ ժամին ինչի էր տանից դուրս եկել, ինչի ես Էլեն, հանգստացիր, մի խառնվի իրար, հա։ Հիմա ինչ որ տեղը ցավ, մամ։ Էլեն, դե մարդ եմ, հիմա վատացել եմ, իրավունք չունեմ։ Բալես, կարևորը, որ հիմա ինձ լավ եմ զգում։ Եկեք, դուք շատ բարի ու հոգատար եք, անչափ շնորհակալ եմ, որ ինձ միջև տուն ուղեկցեցիք։ Ձեզ շնորհակալություն։ Մամ, հարցից չպատասխանեցիր, ինչի էր ժամին դուրս եկել։ Ես սրտին
Մազերը փացաշ։ Մամետի չկարևորա, դու հարցից չպատասխանեցիր։ Տեսարի։ Մենակ ես ապրում։ Հա, ծնողներս Մոսկվայում են։ Ես էլ միջև չափահաս դառնալ իրենց հետ էի ապրում։ Հետո որոշեցի, որ պետք է վերադառնամ Հայաստան, որովհետև Մոսկվան ինձ համար խորթ էր։ Հասկանալի։ Այդ ու նարսանցի։ Ոչ, շատ խնդրեմ, կնվագես։ Չէ, ավելի լավ է դու։ Բայց ոնց ստացվեց, որ ծնողները թույլ տվեցին, որ իրենցից հեռու գալ ու մշտական բնակություն հաստատես։ Մոսկվան ինձ համար չի։ Ես ինձ Հայաստանում ավելի լավ եմ զգում։ Հետո էլ ծնողներս իրենց աշխատանքն ունեն այնտեղ, իրենց ընկերները չեն ուզում գալ միանալ ինձ։ Թե հետ սառեց։ Ոչինչ, ես սառն եմ սիրում։ Ինչ։ Ասում եմ, ամանորյա սեղանն է պակասում։ Страшны. И жена не уйдет к другому. Если у вас нет жены, нету жены.